Հայաստանի պատմության թանգարանը հիմնադրվել է 1919 թվականին։ Այն պատմամշակութային խոշոր կենտրոն է։ Եկեք գնանք և շրջենք մեր թանգարանում, որտեղ ցուցադրվում է մեր երկրի և նախնիների պատմությունը։ Այստեղ գտնվում են մեր թվարկությունից առաջ երրորդ հազարամյակների բրոնզե նմուշների բացառիկ հավաքածուներ, սեպագիր արձանագրություններ, արձանիկներ, որմնանկարներ, հնազարդ խեցեղեն, հայկական դրամների հարուստ հավաքածու, քանդակներ, ոսկերչական իրեր։ Առաջ մեր Հայաստանը կոչվում էր Ծովից ծով Հայաստան։ Տեսեք, թե ինչ տարածություն են զբաղեցնում քարտեզի վրա։ Թանգարանում պահպանվում են շուրջ 400 հազար ցուցանմուշներ։ Ինչքան մասունքներ են հայտնաբերվել պեղումների արդյունքում։ Ինչ լավ է, որ մենք անզեն աչքով կարող ենք տեսնել և նույնիսկ դիպչել այս ամենին։ Այստեղ կա 31 ցուցասրահ։ Պատկերացնո՞ւմ եք, ինչքան բազմազան ու հետաքրքիր գտածոներ կան։ Այդ բոլոր նմուշները լավ պահպանելու համար դրանք մշտապես ուղարկում են վերականգնելու, որոնք խնամքով պահպանվում են տարիներ շարունակ։ Այստեղ դուք տեսնում եք Անի քաղաքի գլխավոր հուշարձանները։ Հայաստանի պատմության մասին կարելի է անվերջ խոսել։ Սիրելի հետևորդներ, մնացեք մեզ հետ, որպեսզի մենք միասին բացահայտենք Հայաստանի ամենագեղեցիկ անկյունները։